Ֆրանսիայի ազգային ժողովը քննարկել է Լեռնային Ղարաբաղի հարցը։ Հայամետ խորհրդարանականները մտահոգված են Արցախում կրակի տակ հայտնված խաղաղ բնակչության ճակատագրով։ Հայդատի պաշտպան Վալերի Բուայեն նշել է. «Սա իր բնույթով հայերի տարհանման նախաձեռնություն է, նոր ցեղասպանության դրսևորում»։ Մենք պատմական պատասխանատվություն ունենք 1915 թվականի ցեղասպանության համար։ Ինչպես կարող ենք չեզոք մնալ, երբ արդեն մի քանի օր է խաղաղ բնակիչներ են հարձակման ենթարկվում, երեխաներ, կանայք են սպանվում Լեռնային Ղարաբաղի մայրաքաղաք Ստեփանակերտում։ Ադրբեջանի սանձազերծած ռազմական գործողությունները հիմնված են միմիայն ատելության հողի վրա, և նպատակն այդ տարածքից հայ բնակչությանը վերացնելն է։ Ֆրանսիա Արցախ բարեկամության խմբի փոխնախագահ Ֆրանսուա Պուպոնին էլ ընդգծել է, որ ֆրանսիական մի քանի կազմակերպություն ու համայնք, որոնք Արցախի հետ ստորագրել են բարեկամական խարտիա, պատրաստվում են Արցախի բնակչությանը ուղարկել սնունդ և բժշկական օգնություն։ Անհանգստացնող է, թե ինչ ինտենսիվությամբ պատերազմ է ընթանում Եվրոպայի հարևանությամբ, Թուրքիան կործանարարի և իրավիճակը խորապես ապակայունացնողի դերում է, աջակցելով Ալիևի ռեժիմի մարդասպան ռազմաշունչ ավանտյուրային, որի մասնակիցն են նաև Սիրիայից եկած վարձկանները։ Հույշ կարևոր է, որ Ֆրանսիան անհապաղ ներգրավի և քայլեր ձեռնարկի Ադրբեջանի և Թուրքիայի ագրեսիային վերջ դնելու համար, որ հնարավոր լինի վերադառնալ բանակցային սեղանին։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնն էլ Ռիգայում հայտարարել է, որ պատրաստվում է չորեքշաբթի երեկոյան հեռախոսազրույց ունենալ Վլադիմիր Պուտինի, իսկ հինգշաբթի առավոտյան Դոնալդ Թրամփի հետ Ղարաբաղյան հակամարտության ճգնաժամից դուրս գալու ուղիներ գտնելու նպատակով։ Ես իգիտություն եմ ընդունել Թուրքիայի քաղաքական հայտարարությունները, որոնք իմ կարծիքով անխոհեմ և վտանգավոր են։ Ֆրանսիան շարունակում է ծայրաստիճան մտահոգված լինել Թուրքիայի վերջին ժամերին արված ռազմատենչ ուղերձներով, որոնք չեն սանձում Ադրբեջանին Լեռնային Ղարաբաղը վերանվաճելու հարցում։ Դա մենք չենք ընդունի։ Թվիտերի իր միկրոբլոգում ադրբեջանական ագրեսիան դատապարտել է նաև Ֆրանսիայի նախկին նախագահ Ֆրանսուա Օլանդը։ Ադրբեջանի Հայաստանի դեմ հրահրված կոնֆլիկտն արդեն բազմաթիվ մարդկային կորուստներ է առաջացրել։ Դա պարունակում է ամբողջ տարածաշրջանը ապակայունացնող վտանգ։ Ֆրանսիան, որպես Մինսկի խմբի համանախագահ, պետք է կողմերին համոզի տևական հրադադար ձեռք բերել և հասնել խաղաղության համաձայնագրի։ Երեկ էլ Փարիզում Ադրբեջանի դեսպանատնից մոտ 100 մետր հեռավորության վրա հայ համայնքը իրականացրել է բողոքի ակցիա, պահանջելով վերջ դնել մարդասպան գործողություններին։ Հասմիկ Առաքելյան, Սուրեն Պողոսյան, Արմնյուս։